Տեսի մարդիկ էին էլի գալիս, պաստորեն ցանկացողները շատ են ու ձեր աշխատանքն է կտրուկ լարվում է սպահերին, այսօր ուզում եմ նկարագրեք իրավիճակը։ Չէ, այսօր առավոտվանից Արիան Բանկ դիմել են բազմաթիվ մարդիկ, նրանք ցանկանում են արյուն հանձնել և դիմում են մեզ, որպեսի կարողանան ինչ-որ ձևով աջակցել տուժածներին, և այդ աջակցությունը տեսնում են դոնորական արյան հանձնելու ճանապարհով։ Արյան Բանկը համալրված է Արյան Բաղադրամասերով, մենք ունենք մեր պաշարները և առողջապահության նախարարության բոլոր ստորաբաժանումները համալրված են համապատասխան Արյան Բաղադրամասերով և պարագաներով, սակայն հաշվի առնելով վերջին իրադարձությունները, մարդիկ ցանկություն են հայտնում աջակցել, իրենց քաղաքացիական պարտ կկատարել և գալիս են արյունաբանական կենտրոն, դիմում են մեզ։ Մենք ոչ մեկին հետ չենք ուղարկում, եթե գալիս են արյուն հանձնելու, ապա բժիշկ զննում են նրանց առողջությունը, այնուհետև այդ մարդիկ հանձնում են իրենց Արյան Բաղադրամասերը, մենք պաշարում ենք։ Այդ տարինը մենք 2 տարի կարող ենք պահել, և այս ընթացքում, եթե լինեն հիվանդներ, մարդիկ, ովքեր որ դրա կարիք ունեն, մենք այդ արյուն Արյան Բաղադրամասերը ներարկելու ենք։ Ես խնդրում եմ կոչ եմ անում, որ մեր արյան պաշարները բավարար են, սակայն մեր երիտասարդները, մարդիկ, ովքեր որ ցանկություն կունենան ուրեմն գալ արյունաբանական կենտրոն, նրանց արյունը մենք վերցնելու ենք և պահպանելու ենք ու պաշարելու ենք։ Այս առումով արյան կենտրոնի բժիշկները պատրաստակամ են և ունեն համապատասխան հրահանգավորում աշխատելու սահմանված կարգով սպասարկելու մեր ժողովրդին, որովհետև ժողովուրդը այսօր ցանկացավ գալ և իր արյունը հանձնել։ Այդ իսկ պատճառով մենք այսօր աշխատեցինք և բազմաթիվ դոնորներ ունեցանք և այդ արյունը պահեստավորված է արյունաբանական կենտրոնում։ Այսինքն առաջիկա օրերին նույնպես հնարություն կունենան մարդիկ ցանկացողները։ Իհարկե, արյունաբանական կենտրոնը աշխատում է և յուրաքանչյուր մարդ, ով ցանկություն ունենա հանձնելու, մենք պատրաստ ենք և այդ մարդկանց իրենց ցանկություն, իրենց հոգու աջակից լինելու խնդիրը, եթե արտահայտվում է արյուն տալու միջոցով, ապա իհարկե Արյան Բանկի մասնագետները այդ արյունը վերցնում են, ստուգում են և պահեստավորում են։ Չնայած ես նորից եմ կրկնում, որ ինչպես մեր առողջապահության համակարգի բոլոր ուշաստացություններում, այնպես էլ հոսպիտալները ապահովված են Արյան Բաղադրամասերով։ Շատ լավ, շնորհակալ եմ։